ես բուրճամուծին, ինչպես պարոն Նորեն ասավ, բուրճամուծն աձեմ եւ բուրճամուծին թուրչեմ երած, երբեք, երբեք, բուրճամուծին աձ մի օրերում, կպնակիմ այս նոր մարաշպողոցին վրա, 40 մանգան ձեգերցվոտ զուխեմ, հավատացիան աղջիկուն եմ, եւ ինչպես ասավ երկար, միա կրագան, լրակրագան, կորզունեություն ունենք. Շնորհակալ եմ ներմիկենին, որ ներկայացուցի սպանական լավ, բայց մրցավ երկու մրցանակ, ինքս ինքս կողմել չլա, բայց ներմիկեն երկու մրցանակ մրցավ, որ մեր չնանքս կրա, դիգան։ Ուրեմն, զիս բեզարած է իպրև 50-ամյա լրակրով լիպանանի հանրապետության նախագահ Էմիլ Նախուտ։ Վերջին ունիսին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան որդորեն ընդդրվեցավ զիս արժանացուց Հայաստանի Հանրապետության շնորհած Մովսես Խորենացի մրցանակին։ Շատ ներեք, ասիսի շատ համեստոր են, Փառքը Աստուծո է, ասված կուտա շնորհքը, պարզապես գիշերության համար ներվիկեն, կներես, հա՞։ Լավ. Ուրեմն սիրելիներ, ես շատ ուրախ եմ, որ այսօր ես Սերժի հետ եմ ասել։ Դուք շատ բարդ զգացել, դուք ձեզ, որ Լևոն և Սոֆիանը միայն կոլեջի աշակերտներ են։ Նրանից եմ որովհետև, ինչպես արդասանեցին ասմունք բար և ասկի արվեստական այդակիրը ուրիշ տեղ չեք գտնել։ Հոս հայերեն ուզում եք։ Մի նայիք հարուստերուն, հարուստ տպլոստերը կացով ոդարացած հայերուն, ամոտ իրենց։ Ես շատ ուրախ եմ, որ Սերժ նոմները հանձնած են ուս։ Մեկ աղկադր լակ, մեկ պատտով պզդիկը լակ, մեկ չենք հոխորդար։ Մենք մեզ ոչ մոգի չենք երատասում, պարզապես մեզ հայենասում և մեզ ասում են Սոֆիա Ակապյան կոլեջի աշակեր։ Սիրելիներ, շատ սերիքներ ունին, բայց ճամը շատ կարճ է։ Լեզվի դարի է, միջազգային լեզուի դարի է, ինչպես տեսակ այս ակրիախոս դեսերիզի մորավորի Միրոսիկոյի պատրաստված է։ Հոն քանի մու պիշեցուներ եղան, ըսին թե հայոց առաջին պատմիցը Մովսես Խորենացին եղած է։ Հպարտ ենք մենք, մենք մեծ ժողովուրդ ենք, մի վախնանք, մենք դաղանտավոր ժողովուրդ ենք, թուրքը մեզ չարթած է, մեզից, մինչեի մատերը չարթ է, բայց մենք մեծ ենք։ Մեր առաջին քինտական է, որ աշխարհին դված է, եղած է Անանիա Շիրակացին, քամիերորդ թարմում Հիսուս մեր 8-րդ 9-րդ թարմում։ Մեր առաջին բժիշկը վեգետարիանացի մի մորգակ այս անունները, մենք մեծ ժողովուրդ ենք, մեր առաջին փիլիսոփան եղած է Դավիթ Անհարթ, որ Հունաստան կազած է, նույն մեր փիլիսոփաներուն հետ մրցում կատարած է, առաջին եղած է անունը եղած է Անհարթ Դավիթ, մենք մեծ ժողովուրդի զավակ ենք, սիրելիներ, հպարտ եղեք, մենք թուխոս ձեր ինքնությանը ծանոթանանք, թուք արժանի եք հայ կոչվելու, ըսի մի ձեր, դուք ձեր մի ըստորակը նահատեք, դուք ձեզի կերակը նահատեցենք, որովհետև դուք հայոց լեզուն գիտեք։ Եվ այդ կոտան պլացկացողները չենք գիտեր ուրե Երևանը, չենք գիտեր ինչ է Սևանանիչը, չենք գիտեր չենք աշտար Քովիդասը, Սայատ Նովան, դու այդ բոլորը գտան չնակ, շնորհիվ ձեր ուսուցիչներուն։ Ով է Սոֆիա Ակապյան, Սոֆիա Ակապյան գինը այուին ապրած է Կալիֆորնիա, Ֆրեզնո քաղաքի մեջ, ուր այք է շատ քաղաք մնևոր, ուրեմն հոն այք է մշակություն գար, կտեսնեք այս հողակորց գինը, մշակ գինը Սոֆիան, երբ որ Խորեն Վիապար երջանգայի հյուդակ կատոլոգոսը հաճեված է իրեն, ըսած է, գինը զաղակ չէ ունեցած, ես զաղակ չունիմ, բայց Հայաստան զավակները իմս են, ես կումարներ ավակած եմ, դարեք Բեյրութ
Я гарантирую вам тупочма, имя Амуснис Левонин Анунов, Левонин София Гобьян Колледж. А из тупочма имя Ладзе, Хоакорц, Мышак, Хаюин Анунов. Բարսկինը սապե ապարինջի այրադեր, ես նրակրով եմ հարցած լուսներ շատ կդարած եմ, բե ապարինջի սապե ապարինջի կնեշալդութ համեստ կինը բարսակած, հազիմ աթոր մտտան դան մեջ նստելու, բայց իմ սերկս հանցնեց մեծ ակումար դովարներ և շինեցինք այս կոլեջը, ապրիկտուկ այս կոլեջի մեջ, ուրեմն մի վախնակ հարուստներ են, մի վախնակ ականություն են, մենք ականչ ենք, մենք հարուստ ենք, գեծ այժմ ամուրդը։